բանավեճի ասեմ, խոսքի ընթացքում ասեմ, անկեղծ ասած չեմ հասկանում հիմա ինչ ա կատարվում այս մեր պրոցեսում, բայց մի խոսքով այս պրոցեսի ընթացքում։ Նախ արձանագրենք մի փաստ։ Երբ որ դռնփակ դատական նիստ է տեղի ունենում, պատվարժան դատարան, դռնփակ դատական նիստից ինֆորմացիան դուրս չպիտի գա։ Անկախ նրանից, թե դա դատավորն է, թե պաշտպանական կողմն է։ Մենք բոլորը ստորագրում ենք, որպեսզի դռնփակ դատական նիստում այն ինչ որ տեղի է ունեցել, հանրությանը դա չհասնի, դրա համար է այդ նիստերը կոչվում դռնփակ դատական նիստ։ Կարծում եմ դուք հասկացաք, թե որ դռնփակ դատական նիստերի մասին է խոսքը, Չենք հասկանում, թե ինչի համար է դա, Տիկին Սահակյան։ Որովհետև դուք դռնփակ դատական նիստի ինֆորմացիա, պարոն Որ պարոն Գևորգյանի խափան միջոցն է քննարկվել այդ դատական նիստի ընթացքում, եւ որ այդ դատական նիստի ընթացքում նաեւ հղում է տրվել վաղեմության ժամկետներին։ Դա ամենայն դեպս որևէ գաղտնիք իր մեջ չի պարունակում։ Իսկ կարող եք ասել, պաշտպանական կողմը ոնց է տարանջատելու, ինչն է գաղտնիք, ինչը գաղտնիք չի։ Օրենսդիրը հստակ սահմանել է, որպեսզի այդ դատական նիստից որևէ ինֆորմացիա դուրս չգա, որովհետև դուք հիմա կասեք դա գաղտնիք չի, մենք կասենք ուրիշ բան է ընդհանրապես գաղտնիք չէր դռնփակ դատական նիստում, ամեն մեկս որոշենք հրապարակենք։ Հիմա ինչ վերաբերում է ընդհանրապես ինչի համար գլխավորապես նաև խոսքս ուզում եմ ուղղել դատարանին։ Այդ դուք ասացիք, որ ինչ-որ շրջաբերական ա եղել եւ այլն, ինչ-որ օրենք պետք է լինի, որ ամենայն հավանականությամբ երևի կլինի, չգիտեմ ինչ։ Նման բան չեմ ասել, ամենայն հավանականությամբ կլինի։ Ես եմ ասում ամենայն հավանականությամբ կլինի, որովհետեւ հիմա այս վերջի տարիներին օրենքները գտնում են, միանգամից փոխվում են, ոչ մի բան էլ հաշվի չի առնում։ Հիմա խնդիրը այլ է։ Մեր մոտ հարց առաջացավ։ Իսկ օրինակ ԵԽԽՎ համապատասխան փաստաթղթերին դատարանն նույն ակտիվությամբ է ծանոթանում, որովհետև մեր մոտ այդպիսի տպավորություն չէր։ Ամենայն դեպս բանաձևը, որը ընդունվել էր հոկտեմբերի 3-ին, որը որ դատարանը պարտավոր է նաև ղեկավարվել տարբեր հարցերի քննարկման համար, այդ թվում նաև, որպեսզի այսօր դուք չբարձրաձայնեիք, որ պարոն Գևորգյանը 130 օր բացակայել է Հայաստանի Հանրապետությունից եւ եղել է գործուղումների, եթե ծանոթացած լինեիք այդ փաստաթղթին, այս հարցը չպիտի այստեղ առաջանար։ Եվ անընդհատ մեր մոտ հարց է առաջանում։ Ինչու է պարոն Գևորգյանի գործուղումների հարցը քննարկվում ազգային ժողովում, հիմա դատարանում, միթե այս պետությունում չեն պատկերացնում, որ այդ հարցը չպիտի քննարկվի ընդհանրապես, որովհետև դա պարտավորություն է, որը պետք է կատարի նաև պետությունը, որպեսզի պարոն Գևորգյանը անարգել այդ գործուղումներին մասնակցի և այսպիսի հարցեր չքննարկվի։ Հիմա այս հարցում ինչ առաջացավ, այս բարձրացրած հարցում, որ պարոն Գևորգյանը, քանի որ գնացել է գործուղումների, մեր դատական նիստերը տեղի չեն ունեցել, այսինքն սա լրջագույն խնդիր է, որ մենք պետք է հասկանանք։ Ավելին, երբ որ խոսում ենք պաշտպանների արձակուրդներից, կներեք, եթե ես սխալվում եմ, միգուցե ուշադիր չեղա, դատարանի արձակուրդից էլ խոսվեց, դատարանը արձակուրդում չի գտնվել, դատարանի արձակուրդից հարց բարձրացվեց ընդհանրապես, դատարանը ասաց, որ քանի որ դատարանը արձակուրդում էր, դատական նիստեր չի տեղի ունեցել։ Բնականաբար ոչ։ Եվ եթե մենք ուզում ենք օբյեկտիվ լինել, պետք է հասկանանք մի բան։ Ողջամիտ ժամկետներում գործի քննության այդ իրավունքը ոչ դատարանինն է, ոչ մեղադրող կողմինն է, ոչ մեկինը չի։ Պաշտպանական կողմը կարող է այդ հարցը բարձրացնի։ Եվ այստեղ իրական շահառուները մենք ենք և մենք ենք շահագրգռված դրանում։ Հիմա դուք անդադ ինչ-որ ձեր խոսքում ասում եք, եթե դատարանը որոշի, եթե դատարանը որոշի։ Նախագահ դատավորի խոսքը մի մեկնաբանեք, ձեր խոսքը ասեք։ Այսինքն Մի մեկնաբանեք նախագահ Ինչու՞։ դատավորի խոսքը։ Անձեռնմխելի է դատարանը իր խոսքով։ Տիկին Սահակյան, եթե անարգություն եք, առարկեք։ Դե, Բացարկ ունեք, բացարկ հայտնեք։ Դե հղում եք Մենք դրան էլ կհասնենք, մենք դրան էլ կհասնենք։ Հիմա ուզում եմ մի բան հասկանալ, այ անկողմնակալ դիտորդի մոտ։ Հիմա արդյոք դուք մտածում եք, որ տպավորություն ստեղծվեց, որ դուք օբյեկտիվ որոշում եք կայացնելու այն ներկայացված այս մեղադրանքի փոփոխության հետ կապված։ Արդյոք 5 տարեկան երեխան, որ հիմա լսի այս դատական նիստը, չի հասկանա, որ դուք ձեր որոշումը կայացնելու եք, դատական նիստը շարունակվելու է, այս մեղադրանքներն ընդունելու եք։ Հիմա դուք մեզ ի՞նչ եք հորդորում, ասում եք, եթե այսպես լինի հունվարից, եթե yok, ես չեմ կարող գնալ ձեր գործընկերներին ասել, որ կա մի դատարան, որը ասել է, որ հնարավոր է, ինքը անձեռնմխելիության վրայից անցնի, վաղեմության ժամկետների վրայից անցնի, օրենքի վրայից անցնի ու դատական մասին հաղորդում ներկայացնեք, օրենքի վրայից անցնի։ Պատվական դատարան։ Ուրեմն հաջորդիվ նմանատիպ եթե արտահայտություններ հնչեցնեք, դատարանը կդիտարկի որպես անհարգալից վերաբերմունք եւ ձեր նկատմամբ դատավարական սանկցիա կկիրառի։ Օրենքի վրայից անցնի։ Օրենքի վրայից դուք եք բազմիցս անցնում, նախագահ դատավորը բացառապես գործում է օրենքով։ Ուրեմն ձեր խոսք հնչեցնելիս զգույշ եղեք եւ ուշադիր եղեք, չվիրավորեք թե դատարանին որպես ինստիտուտ եւ թե նախագահ դատավորին։ Կարող եմ շարունակել։ Երբ նմանատիպ խոսքեր հնչեցնեք, դատարանը կընդհատի ձեզ, շարունակեք։ Հա։ Ուրեմն ես ասեմ, որ ես իմ խոսքը ձևավորում եմ հենց օրենքով ղեկավարվելով, եւ եթե դատարանը չի հարգում անձեռնմխելիությունը իմ վստահորդի, չի հարգում քրեական դատավարության օրենքը։ Ինչ է նշանակում, մի րոպե, պարզաբանում ներկայացրեք դատարանը, ինչ է նշանակում դատարանը չի հարգում։ Այլապես դատարանը ձեր նկատմամբ սանկցիա կկիրառի, տիկին Սահակյան, պարզաբանում է դատարանը ձեզանից պահանջում, դատարանի պարզաբանում տվեք, ինչ է նշանակում դատարանը անձեռնմխելիությունից օգտվող անձի անձեռնմխելիությունը չի հարգում եւ չի հարգում օրենքը։ Խնդրեմ պարզաբանում։ Պարզաբանում տվեք դատարանը։ Նախ առաջ ես չեմ զարմանա ձեր ընդհանրապես, որ ասում եք սանկցիա կկիրառեք, այդ իմ համար Պարզաբանում տվեք դատարանը, հիմա դուք պարզաբանում պետք է։ Իսկ դուք կարող եք լսել։ Պարզաբանում տվեք դատարանը։ Այ որ դուք կլռեք, ես կխոսեմ։ Պարզաբանում եք տալիս, ուրիշ բան չի։ Դուք արդեն լռեցիք։ Պարզաբանում եք տալիս։ Խոսեք։ Բարի։ Մենք բավականին երկար խոսել ենք։ Տիկին Սահակյան, պարզաբանում տվեք դատարանին։ Դե Ինչ է նշանակում։ Տիկին Սահակյան, պարզաբանում տվեք դատարանին, ինչ է նշանակում դուք անձեռնմխելիությունից օգտվող անձի անձեռնմխելիությունը չեք հարգում եւ օրենքը չեք հարգում։ Դատարանին պարզաբանում տվեք, ինչ է դա նշանակում, խնդրեմ։ Ավարտեցիք։ Պարզաբանում տվեք դատարանին։ Դուք անդադ խոսում եք։ Լսում ենք ձեզ։ Մենք բավականին երկար խոսում էինք անձեռնմխելիության մասին, պարոն Գևորգյան։ Եթե դուք հիմա ասում եք, որ պարզաբանում տվեք դատարանին, իմ մոտ տպավորություն է, որ դատարանը դատարանի դահլիճում չի եղել։ Որովհետև մենք դրա մասին խոսում էինք եւ մենք անձեռնմխելիության հարց էինք բարձրացնում։ Մինչև հիմա մենք չենք լսել պատասխանը դատարանի։ Դե ինչու ենք մենք այստեղ, ընդհանրապես, պարոն Գևորգյանը այս մեղադրանքով այստեղ ինչ է անում ընդհանրապես։ Ինչու պետք է շարունակվի, ինչու պետք է մենք ինչ-որ հատորներ նորից ուսումնասիրենք, ինչու պետք է մենք այստեղ լինենք ու ինչու պետք է մենք ընդհանրապես ինչ-որ դատական նիստեր համաձայնեցնենք, այն էլ ձեր կոլեգաներին անընդհատ ասելով, որ չէ, այսօր էլ մի նշանակեք, մյուս օր մեկն էլ դուք եք իմիջիայլոց, հա, ձեր վարույթով էլ գործ ունենք մենք մասնակցելով։ Ինչ պետք է անենք, երբ որ կգանք այն նիստերին, որտեղ էլի դուք ասելու եք, որ ժամկետներ ունեք, չէ՞։ Ասելու ենք, չէ, գիտեք ինչ կա, այն մյուս դատարանի դահլիճում դուք ասել եք, որ հունվարից նշանակելու եք ամեն օր, շաբաթական մի անգամ, շաբաթական երկու անգամ, անհասկանալի ժամկետներում։ Այդպես լինել ուղղակի չի կարող։ Կարծում եմ անձեռնմխելիության մասին պարզաբանեցի, թե ինչի մասին է խոսքը։ Եվ եթե դատարանը պարզաբանում կտա, թե վերջապես երբ պետք է այդ անձեռնմխելիության հարցը քննարկի, երբ պետք է ընդհանրապես վաղեմության ժամկետների հարց քննարկեր, արդյոք չպիտի քննարկեր նոր իր որոշումները կայացնել, հետո նոր կհասկանանք, թե ողջամիտ ժամկետը խախտումը ով է թույլ տալիս ընդհանրապես։ Եվ երբ որ մենք խոսում ենք ողջամիտ ժամկետներում գործի քննության մասին, մենք պետք է խոսենք ողջամիտ գործի ողջամիտ ժամկետներում գործի քննության մասին։ Երբ որ գործը ինքը ողջամիտ չի, երբ որ գործում ամեն ինչ խեղաթյուրված է, երբ որ գործում քրեական դատավարության օրենսգրքի մի նորմ չկա, որը պահպանված լինի, այստեղ ինչից ենք մենք խոսում, մենք էլ չենք հասկանում։ Եվ միանում եմ իհարկե այն մտքին, որ ավելի լավ է մենք ամսական մեկ անգամ աշխատենք, բայց երկար ժամանակ աշխատենք, քան թե գանք 15 րոպե կամ մի ժամ աշխատենք ու շաբաթական 2-3 օր աշխատենք։ Այդպես ուղղակի հնարավոր չի, որովհետև եթե այդպիսի գրաֆիկ սահմանվի, բնականաբար մենք ծանրաբեռնված ենք լինելու և չենք կարողանալու ամբողջ օրը աշխատել։ Այս է խնդիրը, որ բարձրաձայնում ենք։